Cecilia Helena Gitner, Aesorva Zeguitu Getronanam Nerga Hayastani Artsakhi Spirki Turkyo yev Azerbaycani Trutyunneru yev Hayutyunu inch petke hne Bolor sarkinek vor Artsakhը շրջապատված է սովի մատնված։ Ինչու այսպես եղավ։ Հարցաթրություններ մրած եմ ես ինձի եւ վերլուծած անցյալ 4.5 տարվա ընթացքին, որ Փաշինյանը Պաշտոնի եղավ, ինչեր ասա։ Շատերը ծանոթ եք այս խոսքերուն, որ պիտի նշեմ, բայց պետք է հիշեք, որպեսզի հայությունը սկսի քայլ առնել։ Սերժ Սարգսյանի շրջանի երկիրը գողոպտվեր, անօրենություն գար ներքին, շատերը գահալածվեին, և ժողովուրդը պաշտպանված էր, վախի շրջան կար, ու բոլորս կուզեինք, որ այս վիճակեն թուրս եկանք։ Փաշինյանը եկավ, խոստումներ առավ, դարի մի հետ այդ խոստումները սկսավ չկատարել։ Ուրեմն, ցանկը քրած եմ, թե ինչ կարևոր խոստումներ առավ և չկատարեց։ Ոչ մի թիս հող Ադրբեջանի, Արցախը, Հայաստանը և վերջ։ Ես պիտի փանակցեմ իմ գետից և անդեսեց Մինսկի խումբը, հալ փանակցությունը թատրեցուց։ Առանց հայ ժողովրդի համաձայնության ոչ մի պայմանագիր չեմ ստորագրելու։ Սակայն պատերազմը թրթեց, պատերազմի բարդություն գրեց, հայկական հողերը հանձնեց առանց հայ ժողովրդի համաձայնության, նոյեմբեր 9-ի հայդարարությունը ստորագրեց առանց հայ ժողովրդի համաձայնության, Ադրբեջանի պահանջներուն սկսավ ենթարկվել և սկսավ հայ ժողովրդի մեջ պատերազմի վախը դարածել։ Եթե ազ չդանք, Ադրբեջան ազ կնե, եթե սահմանամերձ քյուղեր, որ գրաված է Ադրբեջանը, եթե ադոնց թեմելենք, պատերազմ դիլա, ուրեմն ներխուժը։ Արցախի անվտանգությունն է և ապահովությունն է հրաժարեցավ։ Մեծագույն սխալը, որ ըրավ, քիդակցաբար կամ անքիդակցաբար, Արցախի հայությունը Հայաստանի անցակիր ունի, Հայաստանի հպատակ քաղաքացիներ են։ Հրաժարեցավ առոնց անվտանգությունն է և ապահովությունն է։ Հանձնեց զանազան հողադարածներ, որ հայկական են, ինքը չքնած քարտեզներ ուսումնասիրելու կամ մասնակետներ չփերավ միջազգայինորեն քիդակ անցիկ, որ ուսումնասիրեն, թե 1929 Հայաստանի, Միացյալ Հայաստանի հատկացված է 162,000 քառակուսի կիլոմետր, այլ հիմնվեցավ սովյետական վարչարարական հողադարածքի վրա, որովհետև Ադրբեջանի հաշվին կար։ Հիմա հարցը ադ էր,
թե Փաշինյանը Հայաստանի օկտիմ աշխատի, թե Ադրբեջանի. Երբ որ Արցախը շրջապատվեցավ, ուրեմն միջազգային դատարան դիմեցին իրենք, բայց Փաշինյանը ասաց, որ Արցախը Ադրբեջանի հողատարածք է. Միջազգային դատարանը մարդկային սկզբունքներով հիմնված դատաբարդեցին Ադրբեջանին, որ Լաչինի միջանցքը փանա. Բայց իրավական օրեն այդ հողատարածքը Փաշինյանը հանձնեց Ադրբեջանին. Ալ Ռուսաստանի Ղարաբաղներու պաշտոնը վերացվեցավ. Միջազգային օրեն պիտի դվի հարցը, թե Փաշինյանի ինչ հրավ. Եթե ասեր, որ Արցախը Հայաստանի հողատարածք է, այն ժամանակ ինքը իրավունք ունի բանջարելու, որ Լաչինի միջանցքը բացվի. Բայց հրաժարեցավ ինքը. Երբ որ թունդը հրաժարից հողատարածքը ադոր մեջ ապրող ժողովուրդը, այդ երկրին կպատկանի, որ թունդը հանձնեց հողատարածքը. Այս է գլխավոր անլույս թրությունը, որ հայերը Հայաստանի մեջ չեն ածկնար. Երբ որ գսես աս դունը թրացիիդ կպատկանի, վերջացավ. Ան որ գուզեներս մտնե ելը թրացիիդ իրավունք պիտի ստանա. Այլ թուն չես կնարսել, որ թուրը բաց ես ներս պիտ մտնամ, կամ իմ ասկականս պիտ մտնա ու ելը. Ասոր համար է, որ միջազգային հանրությունը ուղագի որեն դեր չի գրնար գանքնիլ Արցախի ժողովրդին. Փաշինյանը անոնց հպատակությունը հանցնած է Ադրբեջանին. Եվ վերջը ինքը գցե, ես կուզեմ խաղաղության պայմանագիր կնքել, միս կոմեն գսե Ադրբեջանը, հայոց հանդեպ, արցախցիներուն հանդեպ ցեղասպանություն կգործի։ Լավ, եթե գիտես, որ Ադրբեջանը ցեղասպանության դիտավորություն ունի, ադոր հետ ինչպես կրնաս թուն խաղաղության պայմանագիր կնքել։ Անդրամապանայ, բանական է, միջազգային հանրությունը չի հավատար։ Գամ խաղաղության պայմանագրի մասին մի չխոսիս, գամ արդի չցեց, որ այդի գա ցեղասպանություն գուզե գործել, որովհետև այդ հողադարածքը, Ղարաբաղը, գամ Արցախը թուն անցնեց իր Ադրբեջանին. Սխալը սխալի եդերուն, գամավոր թիդավորյալ, գամ ոչ թիդավորյալ. Հայությունը դեր պիտի գանգնի իր բաբենական հողերուն. Եթե վարչապետը սխալ կգործե, հանցավոր է, մի դատաբարդես, գործեն հերացնես, չես կրնալ լրագյաց մնալ, անդարբեր մնալ, որովհետև 120,000 հայ հոնսովիմ կմատնվի. Դիցեն հանցավորը Ադրբեջանը, լավ, ողջախոր հորեն դրամապանենք, Փաշինյանը Արցախը հանցնեց Ադրբեջանին, ուրեմն այդ հողերը Ադրբեջանին են, սահմաններ թրած է, անցագետ թրած է, գսյո ով որ հոսենք պիտի ելե գամ, ներս մտնա, իմս կողոպթյամս պիտի լավ. Միջազգային հանրությունը ինչ կրնա անել,
Բացի մարդկային սկզբունքի վրա հիմնված որոշ քայլերը Պաշինյանը մեջ հայտարարել, որ Արցախը Ադրբեջանի մաս կգազմի։ Արցախը կպատկաներ ամբողջ հայության, համադարած աշխարհացրի հայության։ Ինքը իրավունք չուներ, երբ որ ինքը իրավունք չունի, Հայաստանի ժողովրդությունը պիտի սկսի գործունեություն ցույց տալ։ Անցմը, որ ամբողջ հայության ջագադագիրը գորոշ է և 120 000 հոգի գենթարգե անուղագի գերբով սովի, այդ անցը մեջ է մնա վարչապետ։ Ցղալրած է, դիտավորյան առանց դիտավորության պետք է հերացումի պաշտոնեն։ Չեք կնարլրել, մարդկային վարմունք չէ, ազգային վարմունք չէ, ազգադիրություն չէ, հայադիրություն չէ, մեկ անց է, պետք է հերացվի։ Կամ ինքը արժանապատվություն, խղճամուտություն պիտի ունենա, գսե ես մեծ սխալերի, մեծ չէի ինալ և հրաժարի։ Անցումային կառավարություն պետք է, այդ անցումային կառավարությունը պիտի թիմե Միացյալ Ազգերուն, որպեսի իրենց հսկիչներ տնեն, Փերձորի միջանցքին և հայկական հողային սահմանային Արցախի հարցերը դարվի միջազգային թադարան հիմնված 1920-ի League of Nations-ի հայտարարության, որ Միացյալ Հայաստանին գպատկանի կամ գդրվի 162,000 քառակուսի կիլոմետր։ Անցումային կառավարությունը պիտի տնի Ամերիկային, որ ինքը երաշխավոր է այդ ընթացքը, որ ճշգրիտ հարաճանա և զսպի Ադրբեջանին, որ չհարցակի Ղարաբաղի վրա կամ Հայաստանի վրա։ Եթե այս քայլերը առնելու համար հայ ժողովուրդը ճնշում չփերե ներկա վարչարական գազմվածքի վրա, որում դիրած է Փաշինյանը, Արցախի մեջ կսկսի հիմա ժողովուրդը մեռնի, դարիքավորները, սրդայինները, արյան ճնշում ունեցողները, ուղեղի արյան շրջանավրության բակասունեցողները, շաքարախտ ունեցողները, երեխաները, ինչու կլրե հայությունը, Միացյալ Ազգերու թիմերով չլար, աստրության մատնած է Նիկոլ Փաշինյանը, Նիկոլ Փաշինյանը եթե չսեր, որ Արցախը Ադրբեջանի մաս է, աստրությունը չեր լար, դրամապանական նորեն խոսինք, ես Փաշինյանի հանդեպ որևէ թշնամություն բան չունիմ, ազգային հարց է, համահայկական հարց է, գուզեմ, որ ճիշտ կրիտորեն հայերը պաշտպանվին, թե Հայաստանի մեջ, թե Արցախի մեջ, թե Սփյուռքի մեջ, թե Հայաստանի բնակչությունը, Եվոր ընդրած է ժամանակին Նիկոլ Փաշինյանը, հիմա այն ժամանակը եկած է, որ ասել բարոն Փաշինյան, մեծ սխալ էր, ազգային աղետ բերիր, թե Հայաստանի և թե Արցախի վրա, ուրեմն հեռացիր, բարգեշ տեղիր, ազնիվ եղիր, խղճամի տեղիր, չես կրնար արջա շարունակել, որովհետև բարդված ես, բարդվածի հոգեբանություն ունիս, զիջող ես, հայկական հողերը չես պաշտպաներ, հայկական հողերու կամ միջազգային իրավունքի դեր չես կրնար դրանք, որովհետև թույլ տվեց մեծ ակումբ սխալը,
հանցավոր չհանենք միջազգային երկիրները, օրենքով կշարժին իրենց շահերի վրա հիմնված որոշում կառնեն, բայց եթե որ քու երկրիդ վարչապետը քու ազգության շահերուն հագարակը որոշումներ կառնի, ոմանք պիտի որ ջնջումներու ենթարկված է, բարդաթրված է, լավ, խիղճ ունի, չէ՞, բայց ասի իմ խղճից հագարակն է, ես չեմ գնարատ որոշում առնել ու հրաժարի պաշտոն են, ուրիշ մեկը կա, հանձնախումբ կազմվի, իր մեն 100 անգամ ավելի կարող անձիկ կա, ազգային հարց է, համահայկական հարց է, Մինագիրդունի հարցը չէ, 120 000 արցախցի հայերու կյանքն է այսօր, վաղը կթարնա 3 միլիոն հայերու հարց, որև է դեվ Էրդողանը հոնդեղ են արդեն սկսավցել, Ադրբեջանը իր հողադարացի մեջ ուզածը գրնա անել, այսինքն Լաչինի անցքը գրնա կանոնակարգել ինչպես որ գուզել, որովհետև հադի կնկատվի Ադրբեջանի հողատարածք։ Հիմա գսե ես խաղաղության պայմանագիր գուզեմ կնքել, լավ, եթե գսե Ադրբեջանը ցեղասպանական գործունեություն կունենա, ինչպես կրնա անոր հետը պայմանագիր կնքել, կամ Թուրքիա հետը, Թուրքիան ինչ գուզե, շատ լավ ես գիտեմ ինչ գուզե, գսե ներկա սահմանները պիտի վավերացնեք և պիտի պահանջեք Արևմտյան Հայաստանը գարձ արտահանի տիր սյուրմելուն, Ադրբեջանին որևէ հողատարածք պիտի պահանջեք, յոթ շրջանները, Արձվաշենը, Նախիջևանը և Ղարաբաղն Ադրբեջանի հող պիտի լա, և Փաշինյանը պատրաստ է այդ թուղթը ըստորագրելու, այսինքն հայոց ճակատագրի որոշումը ինքը գուզի առնել, հայությունը թույլ տա, Հայաստանի բնակչությունները համաձայն են այսօր, պիտի թույլ տան, որ Արևմտյան Հայաստանը վերջնականապես Թուրքիա լինի, պիտի թույլ տան, որ Սևրի թաշնակիրով Վիլստինյան իրավարար վիճիրը բարձ թուղթի վերածվի, պիտի համաձայնին, որ League of Nations-ի 162,000 քառակուսի կիլոմետր անվանական Հայաստանը արևելյան մասը Ադրբեջանի դրվի, ասունք հարցերը, որ մեկ անց Նիկոլ Փաշինյան չի գնա որոշել, իրավունք չունի Հայաստանի սահմանադրության որոշելու, իրավունք չունի արցախցիներու ճակատագիրը որոշելու, ինքը գցե որ արցախցիները պիտի որոշեն իրենց ճակատագիրը, ինքը արդեն որոշած է, որոշած է Փերանացի օրեն և հանձնած Ադրբեջանին, սխալը ռած է, պետք է միջազգային օրեն հայտարարը, որ ես սխալեցա, ուստի ես կհրաժարի մաս պաշտոնեն, այդ հողերը Հայաստանի կպատկանին, և թիմը Միացյալ Ազգերում, որ իրենց ներկայացուցիչները դեղավորեն Լաչինի միջանցքին մեջ, ապահովեն Արցախի ժողովրդի անվտանգությունը, հողերու վերապերյալ, հայկական հողերու վերապերյալ անվանական միջազգային դատարան հերթա, նույնպես Ղարաբաղի հարցը, և Միացյալ Նահանգները հովանավորեն այդ թիմումի միջազգային դատարան, և բարդաթրեն Ադրբեջանին, որ միջանցք Լաչինի կամ Փերթորի միջանցքեն իր զորախումբը հեռացնե։
Ye vor miyatsiyal askere, ye miyatsiyal nahankı. Vor hoşeyen ad ıntunin, Ադրբեջանը չի համարցագիր ոչ Արցախի վրա հարցակելու, ոչ էլ Հայաստանի վրա կարցակի։ Հարցը մասնագիտորեն գլուձվի, մինչև որ ԱՍ թադերը, 2-3 թադերը միջազգայինորեն վերլուծվին, եզրակացության կան։ Անգեյետկը մենք հայերս կունենանք, Միացյալ Հայաստան, եթե մեզի դրվի, Գուլստինյան իրավարար վիճիրով հատկացված 104,000 քառակուսի կիլոմետր ներկա Հայաստանով, եւ վերջը արևելյան մասով, որ Ադրբեջանը կրաված է, 162,000 քառակուսի կիլոմետր ունենանք։ Եվ հայերը հանգիստ այդ ժամանակ խաղաղության պայմանագիր գրնան գնքել, թե Ադրբեջանի և Թուրքիոյի հետ, որով դե միջազգային երկիրները և Ամերիկան հովանավորներ կդառնան այդ պայմանագրի։ Ներկայիս ինչ վիճակ է, ինքը կբանացքի Թուրքիոյի հետ, ինչ իման վրա, ինչ պիտի ստանա Թուրքիային, բացի դալ է, զիջել է, Panaksi gese pan Artsakhin gese panaktsir Azerbayjani het. Aysinkin vochkhare gam ulike Khailin gam Porenini hede bidis gese panaktsi. Drama banagan e asi. Heradetsayin e askayin sksvun ka voghchamudutyun ka. Ես չեմ դեցներ, մեկ անց իրավունք չունի բոլոր հայության ճակատագիր որոշելու։ Ինքը գսի Հայաստանը 29,800 քառակուսի կիլոմետր է, որտեղ են, ինչ իման վրա, ինչու համար չերթար League of Nations-ի քարտեզը միջազգային ասկերու ներկայացնե, որովհետև իրենք Թուրքմենիստանի մեջ կամ Պրագայի մեջ որոշ սուղտերը սուղորակրած են։ Այդ թուղտերը խորհրդարանի մեջ վավերացված չեն։ Համահայկական որոշում չի առնված։ Իրենց որպես անցիկ ներկայացած են և այդ որոշումը արած են։ Ադ է Հայաստանի սահմանադրությունը, այդ չէ, որ ես գիտեմ, ոչ, ուր են փաստաբանները, գիտեմ, որ փաստաբանները հիմա ներկայից Երևանի մեջ Փաշինյանի թատարանը դված են իր անօրինություններու համար, բավարար չի Ատիկա։ Փաշինյանը մեծագույն սխալներ գործած է և պետք է ադոր համար հերանա, կամ ովի, կամ հերացվի, ուրիշ ելք չունի հայությունը։ Մենք բարդավոր չենք, մեկ անցի սխալներու համար դասնյակ դարիներով վնասներ գրենք։ Հայությունը, Հայաստանի հայությունը դեր բիր գանքնի իր երկրին և հայության, Հայաստանի հայության և Ղարաբաղի հայության։ Այս խոսքերով գավարտեմ այսօրվա իմ ձեգույցս, մինչև հաջորդ անգամ։